Գիտեք, ես չգիտեմ ով ինչ դիմավորում արել, ով ինչ ճանապարհում արել կամ այլ միջոցառումներ։ Մենք ազատ երկիր ենք, բոլորը իրավունք ունեն այդպիսի բաներ անելու։ Ես կարող եմ ձեզ փաստեր ասել։ Փետրվարի 20-ին Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը պաշտոնական նոտայով դիմել է բելառուսական կողմին, հայցել է տեղեկատվություն ձեր նշած քաղաքացու վերաբերյալ, 3 օր անց ստացել է բելառուսական կողմի պատասխանը, որը ասում էր, որ այդ անձը 15 օրյա ազատազրկված է 15 օրով եւ ժամկետը լրանալուց հետո բաց է թողնվելու։ Ով է ջանք գործադրել բաց թողելու համար, ով է ներկայացրել որպես իրա ձեռքբերում, չգիտեմ, մեզ այդքան չի հետաքրքրում։ Մենք հավաստիացել ենք, որ մեր քաղաքացին 15 օր հետո բաց է թողնվելու։ Մնացած ով ուզում է թող ծաղիկ նվիրի, քավ լիցի, մենք առարկություններ չունենք։ Մի բան էլ, դուք որ ասում եք, որ Բելառուսի հետ մենք վատթարացրել ենք հարաբերությունները, հարաբերությունները վատթարացրել են այն մարդիկ, ովքեր պաշտոնապես եւ հրապարակավ ընդունել են, որ Բելառուսը օգնություն է ցուցաբերել Ադրբեջանին, այդ թվում ռազմական, Լեռնային Ղարաբաղի դեմ հարձակման ընթացքում, եւ այդ մարդիկ ամենևին Հայաստանի Հանրապետության պաշտոնյաներ չեն, այդ հայտարարություններ արած մարդիկ, այդ մարդիկ Բելառուսի ներկայացուցիչներն են։